կասկած կա, որ հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովը անկախ չէ, որոշումներն էլ վերևից են։ 2023-ին հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովի գործնեությունն ու իր պաշտոնավարման 5 տարին ամփոփելիս հայտարարեց հանձնաժողովի նախագահ Տիգրան Հակոբյանը, հավելելով. «Ոչ մի կառույց որևէ անգամ չի կանխորոշել իրենց որոշումները»։ Իհարկե փորձեր եղել են, վերջերս նույնիսկ այդ փորձերը չկան, որովհետև բոլորը զգում են, որ հասկանում են, որ դա առաջինը արդյունավետ չի, երկրորդն էլ դա հակասում է այն արժեքներին, որը փորձում է որդեգրել մեր հանձնաժողովը։ Հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովի վերահսկողության տակ ըստ 2023-ի տարեվերջի տվյալի 28 հեռուստաընկերություն կա, որոնց թվում են նաև հանրային հեռարձակողը, ռուսական 3 հեռուստաալիքները։ Տիգրան Հակոբյանը 2023-ի ձեռքբերումներից է համարում այն, որ արդեն բոլոր 10 մարզերում էլ տեղական հեռուստաընկերություն կա։ Մինչդեռ, օրինակ 2019-ին սեփական հեռուստաընկերություն ուներ միայն 6 մարզ։ 2023-ի վերջին օրվա դրությամբ հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովի վերահսկողության տակ գտնվող ռադիոընկերությունների թիվն էլ 35 է։ Մինչև 20 թիվը գործում էին մարզային ռադիոներ միայն Գյումրիում և Վանաձորում։ Այսօր մարզային ռադիոներ գործում են գրեթե բոլոր մարզերում, միայն չեն գործում Կոտայքում և Արմավիրում, որտեղ այնտեղ ցավոք հաճախականություններ չկան։ Տեխնիկական մասով ԲՏԱ նախարարության հետ գործակցությունը սերտ է, խնդիրներ կան, որոնց մասին բարձրաձայնում են։ Կաբելային օպերատորների հեռուստացրագրերը ունեն, իսկ հանրային մուլտիպլեքսը չունի քեչափի հնարավորություն։ Ամբողջ աշխարհը կամաց-կամաց անցնում է արդեն 4K-ի, բայց այդ ազդակը, սիգնալը, որը գնում է հեռուստաաշտարակից, դա ընդամենը, եթե չեմ սխալվում, SD որակն է, որը պետք է արդեն փոխել, որովհետև բոլոր Հայաստանի հեռուստաընկերությունները, բացի մարզայինից, արդեն Full HD հնարավորություն ունեն։ Բայց բովանդակային մասի հետ կապված որևէ գործադիր մարմին չի կարող ազդեցություն ունենալ։ Դա հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովի գործառույթն է, մշտադիտարկումները հենց դրա համար են։ 2023-ին օրինակ հարուցվել է 64 վարչական վարույթ, որից 57-ը ՀՌՀ նախաձեռնությամբ։ Թվային պատկերն ավելի խոսուն է 2013-ից 18 թվականները 2019-ից 2023 թվականների հետ համեմատելիս։ Վերջին 5 տարին 232 վարույթ է հարուցվել։ Այստեղա, որ շատ ժամանակ մեզ մեղանդրում են, որ մենք շատ կոշտ ենք մոտենում հեռուստաընկերությունների գործունեությանը, այնինչ այդպես չի։ Վարչական վարույթներ բացվում են տասնյակ ուղղություններով, օրինակ գովազդի մասին օրենքը խախտելու, լեզվի մասին օրենքը խախտելու։ 2023-ին Հայաստանը դարձավ առաջին երկիրը, որը սահման չունի միջերկրական ծովի հետ, բայց միջերկրածովյան երկրների կարգավորող մարմինների հարցակի անդամ է։ Այնտեղ ոչ միայն եվրոպական երկրներ են, այն նաև արաբական երկրներ են, Մարոկկոն, Թունիսը, այնտեղ Թուրքիան է, այնտեղ Կիպրոսն է, այնտեղ Իսրայելն է, այնտեղ Լիբանանն է, այսինքն այն երկրներն են, որտեղ մենք մի մասում ունենք հայկական համայնքներ, և մեր աշխատանքը, որպեսզի այնտեղ ինչ-որ շափով կաբելային գծերով ցուցադրվեն հայկական հեռուստաճառագրերը, մեր համար շատ կարևոր է։ Իդեպ Հայաստանն ընտրվել է այդ հարթակի փոխնախագահ և այս տարվա հոկտեմբերին այդ կառույցի ժողովը կանցնի Հայաստանում։ Վերջին 3 տարում գործակցության պայմանագրեր են կնքվել Ռուսաստանի, Ուկրաինայի, Լիտվայի, Արգենտինայի և Վրաստանի հետ։ Վրաստանը մեր հարևան երկիրն է, և որևէ հարաբերություն երկու կարգավորող մարմինները չունեին։ Այս գործակցությունները չէին լինի, եթե չլիներ տեխնիկական վերազինումը։ Տիգրան Հակոբյանի հավաստմամբ ՀՌՀ-ն այսօր արդեն ունի աշխարհի պահանջներին համապատասխանող սերվեր։ Կարևոր ձեռքբերումներից է նաև եթերում հայերեն լեզվով բովանդակության մեծացումը։ Օրինակ, եթե 2020-ին հայերենով հեռարձակվող հաղորդումները 79% էին կազմում, 2023-ին կազմել են 95%։ Հեռուստաընկերությունների կուտակած պարտքերին անդրադառնալիս Տիգրան Հակոբյանը նշեց, մեղավոր չեն, վնասով են աշխատում, օրինակներով մանրամասնեց։ Օրինակ, հանրային հեռուստաընկերությանը տվեցին գովազդի իրավունք, որին հանձնաժողովը դեմ էր։ 2023 թվականին հանրային հեռուստաընկերությունը, հեռարձակողը, ինքը գովազդի միջոցով աշխատեց մոտ 700 միլիոն դրամ գումար։ Դա նշանակում է, որ այդ 700 միլիոն գումարի մեծ մասը գնաց այլ հեռուստաընկերություններից, որտեղ դաշտը նույնն է։ Երկրորդը, անցյալ տարին ուժի մեջ մտավ, նախանցյալ տարի նույնիսկ, շահումով խաղերի գովազդի արգելքը։ Մեկ տարվա մեջ կորցրեցին էլի մոտ 899 միլիոն դրամ գումար։
Ըստ հաշվարկի, ամեն տարի հեռուստաընկերությունների դիտելիությունն ընկնում է 3-5%-ով, իսկ գովազդատուներն ընտրում են այլ հարթակներ։ Անդրադառնալով դեկտեմբերին 30 օրով տոսպանկերության լիցենզիայի գործնեությունը Հայաստանում դադարեցնելու որոշմանը, Տիգրան Հակոբյանը նշեց. Մեզ համար անընդունելի բովանդակությունը այլևս Հայաստանում չի հերարձակվի։ Տոսպան ընդունել է, որ սխալ է թույլ տվել եթերում, սակայն համարում է, որ ՀՌՀ որոշումը շատ ավելի կոշտ էր, քան հենց այդ արարքը։ Տոսպայի ղեկավարությունը մի քանի անգամ մենք հանդիպել ենք, ես իրանց առաջարկեցի ընդամենը, որևէ բան չանել, հա, փոխանինել հայկական ժողովուրդը ռուս ժողովրդով, փոխարինել մեր ղեկավարի անունը իրենց անունով և Հայաստանը Ռուսաստանով, և դույն բովանդակությունը տարածել Մոսկվայում, քանի ժամ դրանից հետո կապրեր այդ ռադիո կամ հեռուստաընկերությունը։ Ռուս գործընկերների հետ պայմանավորվել են թեժ գիծ ունենալ և նման դեպքերում արագ կապ հաստատել։ Հանրային մուլտիպլեքսում ռուսական ալիքների լինել չլինելը ՀՌՀ տիրույթում չէ, ռուսական հեռուստաալիքները հերարձակվում են միջկառավարական համաձայնագրով, մանրամասնում է Հակոբյանը։ Վերահաստատում է այդ հարցում իր որպես ՀՌՀ նախագահ անձնական դիրքորոշումը։ Որևէ օտար հերարձակող, անկախ նրանից բարեկամ երկիրաթե ոչ, մեր հանրային մուլտիպլեքսում չպետք լինի։ Հայաստանի ճանապարհներին և տարբեր բնակավայրերում ռադիոյով հաճախ են թուրքալեզու հաճախականություններ լսվում։ Հակոբյանը մանրամասնում է, պատճառն այն է, որ Թուրքիայի ռադիոընկերությունների հաղորդակներն ավելի հզոր են։ ԲՏԱ նախարարությունը նոր սարքարումներ է գնել ամբողջ Հայաստանով, կփորձի տեսնել այն հա կղզյակները, որտեղ ոչ միայն թուրքերը, ընդհանրապես օտարերկրյա հերձակումները, և կփորձի ստեղծել այն մեխանիզմը, որով կփորձի դա կանգնեցնել։ Խլացուցիչ սարքերը թանկ են ու ոչ այնքան արդյունավետ, ընդգծում է Հակոբյանը։ Այս դեպքում հարցի լուծում կարող է լինել հայկական ռադիոընկերությունների հաղորդակներն ավելի ուժեղացնելը, ինչպես դա արեց Հանրային ռադիոն Գյումրիում։ Իրինամ Կրչյան, Դավիթ Մաշկալյան, Լուրեր։